Շրջադարձային և հրատապ, փոփոխություն տարածաշրջանում, նոր զարգացումներ, բացառիկ մանրամասներ. ՀԱՊԿ հերթական փորձն էլ չստացվեց, ՄԱԿ-ը մերժեց մանդատ տալ. Ռուսաստանի պաշտպանության նախարար Սերգեյ Շոյգուն առաջարկել է ՀԱՊԿ գործընկերների հետ առաջիկայում քննարկել Աֆղանստանում տիրող իրավիճակին վերաբերվող հարցեր, որտեղից դուրս են բերվում ՆԱՏՕ-ի ուժերը։ ՀԱՊԿ-ն Հավանաբար կմնա համաշխարհային պատմության մեջ որպես միակ ռազմական դաշինք, որը 20 տարի շարունակ երբեք չի արձագանքել դաշինքի անդամների օգնության խնդրանքներին։ Վերջին դեպքը Տաջիկստանի և Ղրղստանի սահմանին իրավիճակներ, ինչպես նաև ՀՀ տարածքների շարունակական օկուպացիան։ Մայիսի 12-ից հետո, երբ ադրբեջանական զորքերը ներխուժեցին ՀՀ, Երևանը պաշտոնապես դիմեց ՀԱՊԿ-ին։ Մի քանի շաբաթ տևող խորհրդակցություններից հետո պարզ դարձավ, որ ՀԱՊԿ-ն մտադիր չէ օգնել Հայաստանին։ Ես մեծ ակնկալիքներ չունեմ ՀԱՊԿ-ից։ Այդ մասին հայտարարում եմ հրապարակայոնորեն։ Երկկողմանի իմաստով Ադրբեջանը շատ ավելի ջերմ հարաբերություններ ունի ՀԱՊԿ գրեթե բոլոր երկրների հետ։ Ռուսաստանն այս հարցում առանձին է, բայց որոշումը կայացվում է հավաքականորեն այս կազմակերպության շրջանակներում, ասել է Ռոբերտ Քոչարյանը RBK հեռուստալիքին տված հարցազրույցում։ Այսինքն, նույնիսկ Ռոբերտ Քոչարյանն է խոստովանում, որ ՀՀ անդամակցությունը ՀԱՊԿ-ին աջակցություն երաշխիք չէ Ադրբեջանի և հատկապես Թուրքիայի հետ հակամարտությունում։ Իսկ ումից է ՀԱՊԿ-ը ցանկանում պաշտպանել Հայաստանը։ Թե ՀԱՊԿ-ին և մյուս ռուսամետ դաշինքներին ՀՀ անդամակցությանը իմաստը հարևանների ընդլայման պայմաններում Հայաստանի նախաձեռնությունները սահմանափակելու և նրա դիմադրությունը կոտրելու մեջ է։ Արդեն երկար տարիներ ՀԱՊԿ-ը համաշխարհային բեմում չի ճանաչվել որպես ունակ դաշինք։ Չնայած բազմաթիվ դիմումներին, ՄԱԿ-ը և այլ կազմակերպություններ ՀԱՊԿ-ին չեն տալիս խաղաղապահ մանդատ։ Հունիսի 22-ին Մոսկվայում տեղի է ունեցել ՀԱՊԿ գլխավոր քարտուղար Ստանիսլավ Զասի և ՄԱԿ-ի գլխավոր քարտուղարի խաղաղապահ առաքելությունների գծով տեղակալ Ժան-Պիեր Լակուրայի հանդիպումը։ Նրանք քննարկել են ՀԱՊԿ անդամ երկրների խաղաղապահ պրակտիկայի համապատասխանությունը ՄԱԿ-ի պահանջներին և ստանդարտներին։ Ըստ ամենայնի դրանք չեն համապատասխանում, քանի որ հարցը քննարկումներից ավելի առաջ չի գնացել։ Նույն օրը Ստանիսլավ Զասը հանդիպել է ԵԱՀԿ գլխավոր քարտուղար Հելգա Շմիդին, ով առաջին անգամ այցելել է ՀԱՊԿ քարտուղարություն և ելույթ ունեցել ՀԱՊԿ մշտական խորհրդի ընդլայնված նիստում։ Այս հանդիպմանը կրկին քննարկվել է ՀԱՊԿ-ի խաղաղապահ առաջարկը, բայց ԵԱՀԿ գլխավոր քարտուղարը նույնպես չի նկատել այն։ Ավելի վաղ Ստանիսլավ Զասը ելույթ ունենալով ԵԱՀԿ անվտանգության համագործակցության ֆորումում նշել էր, որ ՀԱՊԿ անդամ երկրների սահմանների անմիջական հարևանությամբ շարունակվում է ՀՀՊ ռազմավարական համակարգերի տարրերի տեղակայումը։ Իրականացվում է ռազմական խմբերի լրացուցիչ տեղակայում։ ՀԱՊԿ-ը անհանգստանում է ՆԱՏՕ-ի ուժերի տեղակայման կապակցությամբ։ Միևնույն ժամանակ դրան չի անհանգստացնում Ադրբեջանում թուրքական զորքերի տեղակայումը։ Կամ Թուրքիան այնքան էլ ՆԱՏՕ չէ, կամ ՀԱՊԿ այնքան էլ ռազմական դաշինք չէ, կամ էլ Հայաստանը չպետք է մնա այդ կազմակերպության մեջ։ Հայաստանի Հանրապետության գլխավոր դատախազությունը պարզաբանել է Արմեն Չարչյանի կալանավորման հանգամանքները։ Հայաստան դաշինքի պատգամավորության թեկնածու Իզմիրյան բժշկական կենտրոնի տնօրեն Արմեն Չարչյանին առնչվող քրեական գործի հարուցումից և հատկապես նրա նկատմամբ կալանքը որպես խափանման միջոց ընտրելու վերաբերյալ դատարանի որոշման ընդունումից հետո, այս ողջ ընթացքում ինչպես նրա պաշտպանների, այնպես էլ դաշինքի կողմից համառորեն փորձ է արվում հանրությանը պարտադրել Արմեն Չարչյանի նկատմամբ քաղաքական հետապնդում իրականացվելու կեղծ օրակարգը։ Դրա համար օգտագործվում են ինչպես նրա պաշտպանների հրապարակային միակողմանի մեկնաբանությունները, այնպես էլ օրինականության և քրեական իրավունքի հետ որևէ աղերս չունեցող քաղաքական հայտարարություններ, որոնց պակասը չզգացվեց նաև ՀՀ դատախազության առջև հունիսի 24-ին կայացած բողոքի ակցիայի ժամանակ, նշված է ՀՀ գլխավոր դատախազության հանրային կապերի բաժնի տարածած հաղորդագրության մեջ։
Դատախազությունն անհրաժեշտ է համարում արձագանքել այս ընթացքում հանրության ակնհայտ մոլորության մեջ գցելուն միտված մի քանի անհիմն պնդումների։ Նախ, պաշտպանության կողմից շահարկվող և տարբեր լրատվամիջոցներով տիրաժարվող այն պնդումները, թե քրեական գործը հարուցվել է անանուն հաղորդման հիման վրա, չեն համապատասխանում իրականությանը։ Հայաստանի Հանրապետության ՀԿՑ-ում քրեական գործը հարուցվել է ՀՀ քրեական դատավարության օրենսգրքի 176-րդ հոդվածում նախատեսված օրինակ առիթի առկայության պայմաններում։ Նյութեր նախապատրաստելու ընթացքում ձեռք բերված բավարար հիմունքներով։ Քրեական գործ հարուցվելու համար առիթ է հանդիսացել վարույթն իրականացնող մարմնի կողմից իր լիազորությունների իրականացման ընթացքում հանցագործության վերաբերյալ վկայող տվյալների հայտնաբերումը։ Ավելին, նույն օրը դատախազի կողմից վարույթն իրականացվող մարմին քրեադատավարական կարգով նյութեր նախապատրաստելու հանձնարարությամբ ուղարկվել էր ՖԻՊ փաստերի ստուգման հերթական տեղ գտած նշյալ իրադարձության վերաբերյալ հրապարակումը, որն առկա է քրեական գործի նյութերում։ Պաշտպանության կողմը փորձում էր հասարակության մոտ կարծիք ձևավորել, թե առկա ձայնագրությունը կեղծ է։ Դեռևս 2021 թվականի հունիսի 19-ին Արմեն Չարչյանի պաշտպանն իր Facebook-յան էջում կատարված գրառմամբ և լրագրողներին տված ճեպազրույցներում նշել էր, որ իր պաշտպանյալը չի ընդունում ձայնագրության բովանդակությունը, ակնհայտ կերպով խեղաթյուրելով մինչև այդ դատախազության կողմից տրված պարզաբանման նեությունը։ Մինչդեռ խափանման միջոցի ընտրությանը վերաբերվող դատական նիստի ընթացքում պաշտպանության կողմը հրապարակել է տեսաձայնագրություն, որում ամբողջությամբ ընդգրկված է քրեական գործի հարուցման պահին նախաքննական մարմնի տրաբանության տակ գտնվող ձայնագրության բովանդակությունը և ընդունել, որ խոսողը հանդիսանում է Արմեն Չարչյանը։ Այնուամենայնիվ, նկատի ունենալով, որ վերոնիշյալ տեսագրությունը, որով իբր թե ըստ պաշտպանության կողմի հերքվում է Արմեն Չարչյանի մեղադրանքը, լրատվամիջոցներով հրապարակվել է քրեական գործի հարուցումից հետո, և դրանում առկա խոսակցությունները, տարբեր հատվածների բովանդակային հակասությունները հանձնարարվել է անհրաժեշտ միջոցառումների ձեռնարկման և օբյեկտիվ քննությամբ պարզել դրա արժանահավատությունը։ Հարկ ենք համարում պարզաբանել, որ նախնական կալանքին, ինչպես նաև խափանման միջոցի վերացմանն առնչվող դատախազության լիազորությունները հայեցողական չեն, ինչպես փորձ է արվում ներկայացնել Արմեն Չարչյանի պաշտպանների կողմից։